Կարևորը որ սյուզին չօգնի շարնակի տեմպը պահել եւ ես մեկ անգամ եւս ուզում եմ հիշեցնել մեր հովանավորներին, մեր գործընկերներին Happy Day Kit կահույքի սրա, Sarme Group, Անիկատնամթերք եւ Art Klima բոլորն էլ շատ լավ համոզված եմ, սիրում եմ բրնցքամարտը եւ այսօր այս պահին ուշադրությամբ հետևում ենք Սյուզի Կենտիկյանի մրցամարտին։ Ուժեղ հարված էր, Տագետ օպերկոտ փորձեց կատարել Սյուզի Կենտիկյանը, բայց բացարձակ հնարավորություն չի տալիս մրցակից, շատ փակ է մարտը անցկացնում եւ դա ինչ որտեղ խանգարում է Սյուզին։ Եթե ստիպի որպեսի կարողանա բացել, այո, բացել մրցակիցը, բացել եւ այդ պահը օգտագործել։ Շատ զգուշանում է Կենտիկյանի հարվածից, այդ իսկ պատճառով երկու ձեռքով խուլ պաշտպանություն է ընդունում։ Գրոհել է պետք մի քանի հարվածով, այդտեղ արդեն դժվարանում է պաշտպանվել։ Երկու հարված ընդունել է, Խաչաձև հարվածներով գրոհում է, արդեն դժվարանում է պաշտպանվել։ Չէ, չի կարելի սпасել։ Թուլացավ։ Այո, սпасեց, սпасողական դրությունը հենց եւ օգտագործեց մրցակիցը, օգտագործեց։ Շատ խելացի կարողանում է օգտագործել սխալները։ Բայց ես նկատում եմ, որ մի փոքր շտապում է Սյուզին, պարոն Անտոնյան, շտապողականություն կա, խափուսիկ աշխատանք ավելի քիչ է, այստեղ արդեն եւս մեկ հարված ընդունել, այսպես պետք է գրոհել, չթողնել, որ նա հարցակվի։ Տեսնում եք երրագույնը դալիճում արդեն ծածանում են հայ մարզասերները, Երևանաբնակ հայերը տարբեր քաղաքներից ժամանել են Ռոստոկ, որպեսի ոգևորեն Սյուզի Կենտիկյանին։ Պիտի զգուշ լինի, պիտի ուշադիր լինի, որպեսի հարված բաց թողի։ Ես այս պահին դիտում եմ կրկնապատկերը եւ մի պաշուն չես բաց, հետեւում եմ անձամբ, ավելի բարձ երևում է հարվածները, այո, երևացող պահեր, հարվածները, աչք ուժեղ հարվածները նպատակին հասան եւ լավ է, որ կարողացավ իրեն տիրապետել ռինգում եւ շարունակեց մարտը։ Եթե այս պահին Սյուզին դիմեց լսեր, ապա կարծում եմ միայն դիտասեն, որ չի շտապվի, հանգիստ կարողանա մարտ անցկացնել։ 8-րդ ռաունդը շատ արագ անցավ այս ռաունդը։ Այո, շատ շուտ անցավ, ինչպես նահանջել պետք չի։ Երկու ռաունդ գրոհներ, միայն գրոհներ։ Մի փոքր արդեն ես ինքս լարվածության մեջ եմ։ Այո, գրոհ եւ մի քանի հարվածով։ Մեկական հարվածներով հնարավոր չէ բացել, չեղկել պաշտպանությունը։ Այ այսպես, այ մի ճիշտ է։ Հետո պիտի կարողանա հասնել, պարոն Անտոնյան, անմիջապես ինքը դուրս գա նորից գրողը սկսել, երկրորդ գրողը։ Տեսեք ինչ գեղեցիկ է այստեղ ստացվում։ Ռինգում շատ հանգիստ է զգում, կեսվածքը շատ գեղեցիկ է, հարվածները շատ դիպուկ են, բայց պիտի կարողանա շտապողականություն չտալ, հակառակորդին հարցակվելու տարածություն չտալ։ Հանկարծակի գրող այսպիսի 2-3 հարված։ Շատ կարևոր է վերջին ռաունդները։ Շատ պին բրնցքամարտու է հակառակորդը եւ հարկավոր է միայն գրոհել մի քանի հարվածով։
այստեղ տեսեք առավելություն հասցրեց, այո, վերջի վարկյաններին հասցրեց, մարզասերներն է ծափարեցին։ Դժվար է, դժվար, պարոն Անտոնյան։ Եթե ավելի մոտիվից ես ճանաչում մարզուհուն, սյուզի Երևան գալ, այս գնալը բավականին մեզ տիպես, որ սիրենք այս աղջկան և ավելի շատ ցավենք նրա յուրաքանչյուր աղտանակի ու յուրաքանչյուր մենամարտի համար։ Եվս երկու լարված ու դժվարին ռաունդ է սպասում մրցակիցներին։ Հուսանք, որ սյուզին կշարունակի տեմպը պահել։ Առաջին համարով աշխատել, այսպես են, չէ՞ ասում։ Այո, այո, հարցակողական ռնսկամարտ է պետք վարել, որովհետև հակառակորդը ֆիզիկապես պինդ է և նրա վրա հարցակվելուց, ինչպես զգացին բոլոր ռաունդերում, երբ որ հարցակվում է, նա չի կարողանում պաշտպանվել ճիշտ։ Ոտքերի վրա շատ լավ ճիշտ է շարժվում, բայց հարկավորը հանկարծակի հարցակումներ, բռնկումներ է պետք։ Շարնակել է, այո, շարնակություն, այդ դրության մեջ խեղճանում է հակառակորդը, երբ որ հարցակումը բազմակողմանի և տարբեր խաչաձև հարվածներով։ Եվ կարծում եմ այսպես, այո, կարողանա որովայնին հարված հասնել, որպեսի բացվի մրցակիցը։ Այ այստեղ սխալը պետք է օգտագործել։ Անցումը կատարեց գեղեցիկ ու հարվածը շատ դիպուկ ստացվեց։ Շատ դժվարին մենամարտ։ Գրոհել, գրոհել այսպիսի դիրքում։ Այսպես, սա է ոչ է հաղթելու։ Իրար հետևից, այո, իրար հետևից հասրեց հարվածները նպատակին հասնել և կարևոր միավորներ վաստակեց։ Շատ լավ ռաունդ էր այս ռաունդը։ Բրավո, կարելի է ծափարել, նույնիսկ մենք փորձեցինք ծափարել, այս պայմանով որտեղ շատ լավ անցկացրեց նախավերջին ռաունդը և վերջին ռաունդը, սիրելի բարեկամներ, վերջին երկու րոպեն, տեսնենք թե ում նյարդերը տեղի կտան, ով ավելի դիպուկ կանցկացնի այս ռաունդը, ում հարվածները նպատակին կհասնեն։ Գեղեցիկ անցում և օպերկոտ հարված, ափսոս նպատակին չասավ